որ ցույց տանք, որ Հայաստանի քաղաքացիների մի մասը համաձայն չէ մտահոգ է Հայաստանում տեղ ունեցող գործառույթներով։ Թե սիրո եւ ամերաշխությամբ Հայաստանում մենք չենք կարող արտահայտվել, քանի որ կարող է ժողովրդի ճշնամի դիտվենք։ Սեր եւ ամերաշխությունն այն չէ, որ մեծամասնությունը համերաշխաբար ճնշում է փոքրամասնությանը, այն նրանում է, որ թե մեծամասնությունը եւ թե փոքրամասնությունը ազատորեն կարող են կարծիք հայտնել։ Եվ մենք հիմա այստեղ հավաքվել ենք, որ մեր կարծիքը հայտնենք։ Ընդունում եմ, որ մեր հայտած կարծիքը ոմանց կարող է դուր չգալ, բայց մեր սիրտը այս երկրի համար պակաս չի ցավում, քան թե այլոց սիրտը։ Մենք այս երկրի բարեկամներն ենք, եւ այստեղ տեղին է հիշել Մարտին Լյութեր Քինգի խոսքերը, որ վերջը վերջո կհիշվի ոչ թե մեր թշնամիների խոսքերը, այլ մեր բարեկամների լռությունը։ Մենք այսօր չենք կարող լուռ մնանք եւ հավաքվել ենք, որ արտահայտվենք։ Կառավարության ղեկավարը մի քանի օր առաջ 100 ձեռբերում ներկայացվեց։ Ոչի 100 ձեռբերում 365 օրվա ընթացքում հենց 3-4 օրը մեկ մի ձեռբերում։ Բայց որպես ձեռբերում է ներկայացված, օրինակ, նախարարությունների միավորումը։ Այդ միավորման արդյունքում մշակութային կյանքն աշխուժացավ, գյուղացու կյանքը բարելավվեց, Սփյուռքի հետ հարաբերություններն ամրապնդվեցին։ Կասեք, մի քանի օր առաջ է օրենքը փոխվել, ի՞նչ արդյունքների մասին ես խոսում։ Ընդունում եմ, ճիշտ եք ասում, բայց թե արդյունքների մասին չենք կարող խոսել, այդ չեղած արդյունքները ինչպես են որպես ձեռբերումներ ներկայացվում։ Չեմ ուզում մանրամասնորեն անդրադառնալ այդ 100 կետերին, դա չի այսօրվա մեր խոսքերը։ Իրոք ընդունում եմ, որ այդ 100 ձեռբերումների մեջ կան, 100 նշված ձեռբերումների մեջ կան նաև իրականներ ձեռբերումներ։ Այդ ձեռբերումների մի մասը նախորդ կառավարության ծրագրերի շահանակությունն է, մասնավորապես նշվում է համակների ընտրվող սուբվենցիաների մասին։ Հիշեցնեմ, որ այդ սուբվենցիաների ծրագիրը սկսել է դաշնակցական նախարարի օրոք։ Շատ կլինեն դեռ չակերտավոր ձեռբերումներ, քանի դեռ իրական ձեռբերումներ չկան։ Իսկ իրական ձեռբերումներ չեն կարող լինել, քանի դեռ չենք լրջացել, քանի դեռ չենք անցել երկրի համար կենսական կարևորություն ունեցող խնդիրների լուծմանը։ Ո՞ր է տնտեսական հեղափոխությունը։ Լավ, ես չեմ ասում, ինչի ես այդ տնտեսական հեղափոխության արդյունքները չեմ տեսնում։ Չեմ ուզում իջնել անկախավարության այդ մակարդակին, որ մի քանի ամսվա մեջ արդյունք ակնկալեմ։ Բայց գոնե կարող եմ չհարցնել, սկսեց այդ տնտեսական հեղափոխությունը, ես սկսեց, ինչով է այդ տնտեսական հեղափոխությունը արտահայտվում։ Միայն պնդումների մեջ, որ Հայաստանում այլևս կոռուպցիա չկա, բայց թե չկա, առողջապահության փոխնախարարությունը ինչու՞ է փոխնախարարը, ինչու՞ զերփակալվեց։ Պետական վերահսկողական ծառայության պետի նկատմամբ ինչու՞ քրեական գործ հարուցվեց, եթե չկա կոռուպցիա։ Երեք Բագրատաշենում մարդիկ ինչից էին բողոքում, եթե ոչ կոռուպցիայից։ Ասում են, օլիգարխներ չկան, իսկ տնտեսության կառուցվածքը փոխվել է։ Այդ որ կենսական նշանակություն ունեցող ճյուղում գերիշխող դիրքեր ունեցող ընկերությունը զիջեց իր այդ գերիշխող դերքը։ Խնդրում եմ, բանանի անուն չտակ։ Այս մեր ժողովուրդը 5000 տարի առանց բանանի ապրել է, մի 5000 տարի էլ առանց բանանի կարողանա ապրել։